Դաշիկ, համար, համար, Արեք։ Հա, ձեզ հաղթանակ լինի, լավ-լավ բաներ ենք ցանկանալ։ Շատ շնորհակալ ենք։ Մենք բոլորս այն ենք տալիս առաջի համարին։ Շատ շնորհակալ ենք, շատ պարտավորեցնող ու տենց ոգևորող է, մենք էլ պարտավորվում ենք, որ բոլորով, ընկերներով, մեր թիմով նենց լավ աշխատենք, որ ձեր հույսերն արդարացնենք։ Բարև ձեզ, շատ հաճելի է ձեզ ձեր մոտ լինելը։ Որ դուք կլինեք մեր ղեկավարը, մի քանիսին է դաս տաք, որ լավ լինի, էլի։ Հենց էլ անելու ենք, համ գործով ենք դաս տալու, որ ոնց է պետք աշխատել, համ էլ ով որ չի աշխատել, ով որ մեր քաղաքին Մեկին ասին նեղացավ։ Անենց եկավ ավտով, երկու նկար խփած փախավ։ Այդ տղա մարդ ենք, նստած ենք, շունչ ենք քաշում, փոշին խես կապեն վրեքը։ Շատ ճիշտ ես ասում։ Հանգիստ գնա։ Շատ ճիշտ ես ասում։ Կարգավոր ես, էլի։ Անպայման, եկել ենք դրա համար։ Հաճելի հանդիպում էր, շատ ոգևորիչ, շատ պարտավորեցնող։ Նոյեմբերի 16-ին, եթե էջմիածնեցիները, ժողովուրդը մեզ, վաղարշապատցիները վստահեն, այս հանդիպումից հետո մենք արդեն հասկանում ենք, թե ինչ ոգևորությամբ, ինչ աշխատասիրությամբ պետք է աշխատենք, որ կարենանք բոլորիդ հույսերը, բոլորիդ վստահությունն արդարացնել։ Ես ուզում եմ վստահ որպես տղամարդու, որպես էջմիածնեցու ասեմ, որ հենց տենց լինելու է։ Ճիշտ որոշում կայացնենք, ճիշտ, ով որ էս հողու ջրի համար ճիշտ կծառայ, ես իրա ցավը տանեմ, ով որ իրա ժողովրդին խոնար ծառայ, ես իրան ղուրբան։ Իրար ուզում եմ ասեմ, ճիշտ հասկանանք, ստե շատ չկա, մենակ մի մոռացեք հայոց հողու ջրի էս ամեն ինչը, մի տրվեք ոչ մի սադրանքի ու գաղափարախոսությունը այս հայրենիքն ա, հողն ու ջուրն ա։ Քեզ չկանաչ ճանապարհ, Խաչատրյան Սևակ ջան։ Շնորհակալ եմ, Գավանդի ջան։ Մեր ժողովուրդն էլ առանց մի որևէ բանի ընդառաջա գնալու, որովհետև քո մեջ տեսնում ենք հաղթանակ, քո մեջ տեսնում ենք ծնվում են ժողովրդի միջից, ծնվում են հայրենասեր, հայրենանվեր ժողովուրդ։ Շնորհակալ եմ, Կամանդիր ջան, իրոք պարտավորեցնող ամեն ինչ։ Ցանկանում եմ վերընտրվես, ու այդ ինչքան ցանկություններ ունենք, ինչքան խնդրանք ունենք քեզ, մեր կենցաղի հետ կապված, որ ապահովես մեզ։ Անելու ենք մենք։ Բարեկեցիկ կյանքով ապրենք, համերաշխ ապրենք, հաղթանակ ձեզ եւ խաղաղ ապրենք։ Այս անբարեկարգ վիճակը բարեկարգելու ենք, սարքելու ենք շատ լավ թաղամաս։ Ինքը որպես ծայրամասային թաղամաս միշտ ուշադրության կենտրոնից դուրս է եղել։ Եկել են ընտրությունների ժամանակ մի բան ասել, գնացել ու հետո չեն եկել։ Մենք ձեզ խոստանում ենք, որ մենք գալու ենք։ Եթե մեր ժողովուրդը վստահեց, ավելի շուշուտ են գալու։ Շատ շուշուտ են գալու, գալու ենք հենց ձեր տներում, ձեր բակերում էլ նստելու ենք միասին, բոլորս միասին որոշում կայացնենք, ոնց ենք անելու, ինչ ճանապարհով ենք գնալու առաջ։ Համար!